Ինչպես է գնահատում ԱՄՆ փոխնախագահի այցը դեպի Հայաստան։ Շատ գոհ ենք։ Մենք անգրագետ չենք, գրագետ մարդիկ ենք, հոյակապ ենք, հոյակապ ենք, մենք դրան նշանակություն տալիս։ Ասեք, կողմ եք հայ-ամերիկյան հարաբերությունների զարգացման։ Այո, քաղաքագետ չեմ, որ ընդարձակվեմ, կողմ եմ, շատ լավ է, շատ լավ քաղաքականություն էր։ Ապրի Փաշինյանը։ Գերազանց։ Լավ կլիներ, որ նախագահան գար Թրամփը, այլ ոչ թե փոխնախագահան։ Իսկ կողմ եք հայ-ամերիկյան հարաբերությունների զարգացմանը, հատկապես ռազմական առումով։ Միանշանակ։ Իսկ ինչ կարծիք եք տնտեսական ներդրումների հետ կապված ԱՄՆ-ի կողմից։ Նորմալ, նորմալ։ Դրական է գնահատում։ Այո։ Ինչպես է գնահատում Ամերիկայի փոխնախագահի այցը դեպի Հայաստան։ Լավ։ Դեպի լավ է։ Կողմ եք հայ-ամերիկյան հարաբերությունների զարգացմանը ռազմական տեսանկյունից։ Այո։ Կողմ եմ։ Ճիշտ ասած, դեռ չեմ գնահատում, որովհետև շատ պարզ չի։ Մի քիչ կասկածելի է, բայց երևի թե ավելի նա, ավելի լավ նրանք, քան թե ռուսները։ Բոլոր դեպքերում դրական, մանավանդ այն հարցով, որ ինքը գնացել է Ծիծեռնակաբերդ եւ ասել է, որ ցեղասպանության հուշարձան եմ եկել։ Դա շատ կարևոր հանգամանք էր, որովհետև մենք պատրաստ ենք, արդեն պատասխանել ենք, որ մենք ցեղասպանությունը էլ չենք շեշտի ոչ մի տեղ։ Հասկանում եք, դա արդեն Ամերիկան ինչ որ տեղ ասեց, եւ ես միևնույն ժամանակ կարծում եմ, որ Ամերիկան դա արեց, որ Հայաստանը Ռուսաստանից կտրի։